Շնորհակալ պարապարտք եմ, որ համադարձիք այս ուրույցին, մի քանի հարցեր ունենք, մասնավորապես Մոսկվայում կայացավ հայ և թուրք բանակցությունների հանդիպումը, ներկայացնում շնորհ տված ավանդույթ, եթե կարող ենք ասել, որ այդքան շարունակվում է, այդքան կարճտեր է, ներկայացնում, որտեղ այդ քիչ է, այդ դիվանեկ դատան դիտել, սովորաբար 5-6 ժամ է տևում, թե ինչ են ասել այդ ժամանակահատվածում խոսել, Եվ այսպես Ռուբեն Ռուբինյանը ժամանեց Հայաստան, 3-րդ հարկը սկսեց իր աշխատանքները, բավականին դարված էր, իրաքի օրակարգում ընդդիմությունը անընդհատ այդ հաստ է բարձրացնում, ինչ են քննարկել, ինչից են խոսել հայ և թուրք ներկայացուցիչները, և ամբողջ խորհրդարանում քննարկում էր թուրքական մտքերից գործական լինելու այսպես միտքը, իրավիճակ անգամ լարվեց, դուք նաև լարվում եք արել այս մասով Շնորհակալություն հրավերի համար, նախ երևի թուրքական վտանգի մասին խոսենք, հետո նոր հասնենք հայկական իրականության, այսինքն մեր ներկայացուցիչներին։ Հարց եք տալիս, թե ինչու այդքան կարճ տևեց այդ հանդիպումը, իսկ ինչու պիտի երկար տևեր, եթե օրինակ հակառակ կողմը, այսինքն Թուրքիան նպատակ չունի իրական բովանդակային քննարկումներ անցկացնել հայկական կողմի հետ, կամ առավել ևս նպատակ չունի Հայաստանի հետ իրական հաշտության խաղաղության ճանապարհով գնալ։ Այլ հարց է, հայկական կողմը դա հասկանում է, թե չի հասկանում, եթե հասկանում է, ապա հայկական կողմին ինչն է հետաքրքրում, և եթե չի հասկանում, ապա ինչու չի հասկանում։ Դեռևս 2000-ականների կեսերից հետո Թուրքիայում, երբ սկիզբ առավ Ահմեդ Դավութողլուի «Զրո խնդիր, բազմաթիվ հարևաններ» գաղափարախոսությունը, այնտեղ շատ հստակ նշված էր կետերից մեկը, որ իրենք պետք է ամեն ինչ անեն, որ Հայաստանը անջատեն իր Սփյուռքից։ Իսկ հայկական Սփյուռքը, որպես այդպիսին, հայկական պետականության, մեր պետականության հիմնասյուներից մեկն է։ Ինչպես է հնարավոր Հայաստանը և Սփյուռքը իրարից անջատել, իրար դեմ հանել, Թուրքիայի հետ բարեկամությամբ, հայկական պետականության և Թուրքիայի բարեկամությամբ, թվացյալ բարեկամությամբ, կարևոր է սա ասել։ Դուք հարց եք տալիս, ինչու 1.5 ժամ տևեց, որովհետև խոսելու բան չունեին նրանք, որովհետև ընդամենը Ռուբեն Ռուբինյանը և Քլչը ընդամենը հանդիպել են հանդիպելու համար, այսպես կոչված գալչկայի համար։ Ես զարմացա անգամ, որ նույնիսկ այդքան երկար է տևել 1.5 ժամ, որովհետև 1.5 ժամվա ընթացքում, որքան ես եմ տեղյակ, ինչ են քննարկել, քննարկվել է հիմնականում պատվիրակությունների կազմը, ովքեր են մասնակցելու, որտեղից են գալու, մասնակիցների մասին են զրուցել, այսինքն բովանդակային խոսակցություն որպես այդպիսին չի եղել և չի էլ լինելու։ Հավատացեք, որ բոլոր նմանատիպ քննարկումների, հանդիպումների ժամանակ ընդամենը Հայաստանի և Թուրքիայի պատվիրակությունները խոսելու են այսպես արարողակարգային հանդիպումների մասին, արարողակարգային արտահայտություններ են անելու, նշելու են, ամեն անգամ նշելու են, որ պետք է Հայաստանը և Թուրքիան հաշտվեն, կարևոր է ժողովուրդների հաշտությունը և այլն, և սրանով ամեն ինչ սահմանափակվելու է։ Ինչ վերաբերում է թուրքական իրական նպատակներին, ապա մենք հաշվի առնենք, որ այսպիսի ծրագրեր իրականացնելով, այսպիսի խապկանք իրականացնելով, Թուրքիան նպատակ ունի նախ և առաջ էքսպանսիայի, տնտեսական և խաղաղ էքսպանսիայի ենթարկել Հայաստանը, որպեսի մեր հարգարժան հայրենակիցները լավ հասկանան ինչի մասին է խոսքը, ինչ է նշանակում էքսպանսիա։ Էքսպանսիան ներխուժումն է։ Հիմա մի դեպքում կարող է ռազմական էքսպանսիա լինել, երբ որ զորքով է մտնում Հայաստան, դա հնարավոր չի, որովհետև Հայաստանը օրինակ Ռուսաստանի տնտեսական, աշխարհաքաղաքական շահերի կետում է, և պատահական չի, որ Ռուսաստանը իր զորքը դրել է Հայաստանի և Թուրքիայի սահմանին, կամ ավելի ճիշտ արևելյան և արևմտյան Հայաստանների մեջ տեղում, և հետևաբար Թուրքիան չի կարող ռազմական ուժով մտնել Հայաստանի Հանրապետություն։ Մյուս կողմից, այսինքն Թուրքիան այստեղ նպատակ ունի Հայաստանի հետ այսպես կոչված չագերտավոր բարեկամություն սկսելով աստիճանաբար հասնել նրան, որ Հայաստանից դուրս գա ռուսական ներկայությունը, ռուսական զորքը, լինի դա զինված ուժերը, լինի Ռուսաստանի քաղաքական ներկայություն և այլն։ Մյուս կողմից Թուրքիան նպատակ ունի այնպես անել, որ Հայաստանը ստորագրի, վերջապես ճանաչի Թուրքիայի տարածքային ամբողջականությունը և ստորագրի տարածքները ճանաչելու պայմանագիր, կամ այլ կերպ ասած,
ճանաչի երբևէ չգործած Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի գոյությունը։ Դուք լավ գիտեք, որ 1921 թվականին ստորագրված Մոսկվայի եւ Կարսի Մոսկվայի պայմանագիրը մարտի 16-ին էր, Կարսի պայմանագիրը հոկտեմբերի 10-ին, այս երկու պայմանագրերն էլ իրավական ուժ չունեն, երբևէ իրավական ուժ չեն ունեցել, որովհետեւ այս պայմանագրերը ստորագրելու ժամանակ եւ Հայաստանը եւ Թուրքիան, իդեպ Մոսկվայի պայմանագիրը Հայաստանը չի ստորագրել, բայց Հայաստանի փոխարեն ստորագրել է խորհրդային դարձած Ռուսաստանը։ Եվ Հայաստանը, եւ Թուրքիան, եւ Ռուսաստան 1921 թվականի մարտի 16-ին եւ հոկտեմբերի 10-ին չեն եղել միջազգայինորեն ճանաչված սուբյեկտներ, հետեւաբար միջազգային պայմանագիր կնքելու իրավունք չեն ունեցել։ Դա նույնն է, որ դուք կամ ես այստեղ մեր նստածներից յուրաքանչյուրը գնա, ասենք, որևէ մեկ ուրիշի հետ պայմանագիր կնքի, եւ օրինակ, ասենք, չգիտեմ, Թուրքիայի կեսը ըստ այդ պայմանագրի վերցնի իրեն, եւ դա չի կարող բնականաբար համարվել միջազգայինորեն իրավական նորմ։ Եթե Հայաստանը այսօրվա միջազգայինորեն ճանաչված սուբյեկտ Հայաստանը Թուրքիայի հետ կնքի փոխադարձ տարածքային ամբողջականությունը ճանաչող պայմանագիր եւ ճանաչի Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերի իրավականությունը, դա կնշանակի, որ Թուրքիան իրավական առումով փաստացի հասնում է իր 1 դարի 100 տարվա նպատակին։ Ինչպես որ հիմա օրինակ Ադրբեջանն է ձգտում Հայաստանի հետ կնքել սահմանազատման եւ սահմանագծման պայմանագիր, ինչը փաստացի նշանակելու է, որ Հայաստանը պաշտոնապես Քարվաճառը, Քաշաթաղը, Նախիջևանը, Արցախի ընդհանուր առմամբ շատ տարածքներ, ընդհանուր առմամբ Արցախը ճանաչելու է որպես Ադրբեջանի տարածք։ Սա Թուրքիայի նպատակն է։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում ձեր մյուս հարցը, Ռուբեն Ռուբինյան, գործակալը, լրտեսը եւ այլն։ Ես չեմ կարծում իհարկե, որ այդ տղան լրտես է։ Չէ։ Ինչու՞ չէ, որովհետեւ նա չունի այդքան կարողություն, գիտելիքներ, որ կարողանա լրտես աշխատել է, ի վերջո դա լուրջ գործ է։ Լրտես էր օրինակ հայտնի Գևորգ, այն ամուսինները, որոնք դեռևս 1943 թվականին աշխատեցին, լրտեսներ դառնում են տասնամյակների ընթացքում, հատուկ ծառայություններում մարզվելով, աշխատելով, լրտեսը պատահական բան չի։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում Ռուբեն Ռուբինյանը, որ պիտի մի հատ էլ լրտես լինի։ Բայց այ ազդեցության գործակալ հնարավոր է։ Ինչու է հնարավոր։ Հիմա ես նորից չեմ կարող պնդել, որովհետև ես առնվազն պիտի ազգային անվտանգության տվյալներ ունենամ, որպեսզի հստակ ասեմ, որ նա օրինակ գործակալ է, լրտես է եւ այլն։ Բայց տեսեք, այդ մասին ես խոսել եմ։ Ռուբեն Ռուբինյանի պաշտոնական կենսագրության մեջ նշված է, որ այդ տղան նախ ծնվել է 1990 թվականին եւ 2006 թվականին, եթե չեմ սխալվում, ընդունվել է Երևանի պետական համալսարան քաղաքագիտության ֆակուլտետ։ Ավարտելուց հետո հաջորդ տարին ավարտել է 2010 թվականին, 2011 թվականին Մեծ Բրիտանիայի պետական ֆինանսավորմամբ մեկնել է Լոնդոն, սովորել է այնտեղի քաղաքագիտության, Լոնդոնի համալսարանի քաղաքագիտության բաժնում 1 տարի, այսինքն կուրսեր են։ Այսքանը գիտենք իր կենսագրության այդ փուլից։ Հաջորդ տարի 2012 թվականին Լեհաստանի պետական փողերով, կրկին իր գրպանից մեկ լումաչ ծախսելով, մեկնել է Լեհաստան, սովորել է այնտեղ կրկին քաղաքագիտություն։ Հետո վերադարձել է Հայաստան 1 տարի հետո, այսինքն յուրաքանչյուր երկրում սովորել է 1 տարի։ Վերադարձել է Հայաստան եւ Հայաստանում սկսել է իրականացնել այսպես կոչված քաղաքացիական հասարակության, դուք դա լավ գիտեք, թե ինչպես էին օգտագործում ժամանակին քաղաքացիական հասարակության իրավունքներ, կանանց իրավունքներ, ԼԳԲՏ-ների իրավունքներ, ամեն տեսակի այսպես շեղվածների, այսինքն ԼԳԲՏ-ների նկատի ունեմ, շեղվածների իրավունքների պաշտպանություն եւ այլն եւ այլն։ Ես կարող եմ ինձ թույլ տալ համարել, որ ԼԳԲՏ-ները շեղվածներ են եւ վտանգ են մեր պետականությանը։ Եվ նույն Ռուբեն Ռուբինյանը քաղաքացիական հասարակության, ՀԿ-ների իրավունքների պաշտպանությամբ զբաղվել։ Մինչև 2017 թվականը
17 թվականին, երբ Թուրքիայում տեղի ունեցավ այսպես կոչված Ստամբուլյան մարշը, իսկ ինչ է Ստամբուլյան մարշը։ 2017 թվականի հունիսի վերջից սկսվեց թուրքական քեմալիստական կուսակցության, ժողովրդահանրապետական կուսակցության կամ այլ կերպ ասած ՋՀՊ կուսակցության առաջնորդ Քեմալ Քılıçdaroğlu-ի նախաձեռնած ադանետ կամ այսպես քայլարշավ, հա, Ստամբուլյան մարշ։ Այդ ինչ էր դա։ Քեմալ Քılıçdaroğlu-ն սկսեց Անկարայից, մայրաքաղաք Անկարայից եւ քայլելով հասավ մինչեւ Ստամբուլ։ Եվ հիշում եք, չէ՞, ինչ հետաքրքիր զուգադիպություն է։ Քեմալ Քılıçdaroğlu-ն 2017 թվականին սկսեց, իդեպ նույն բառապաշարներ, պիտի ոչնչացնենք նախկին Թալանչի իշխանություններին եւ այլն, այսինքն Էրդողանի իշխանությանը։ Եվ քայլեց այնուամենայնիվ հունիս-հուլիս ամիսներին 20-25 օր քայլեց Քեմալ Քılıçdaroğlu-ն, նրա հետևից բազմահազար մարդիկ գնացին ըստ տարբեր հաշվարկների, 10,000-ից մինչև տարբեր տեղերում մինչև 100,000 մարդ իր հետևից գնաց։ Հասավ Ստամբուլ, Ստամբուլում տեղի ունեցան որոշակի բանակցություններ, քայլարշավը ավարտվեց ուղղակի Էրդողանի հետ բանակցությամբ եւ վերջ։ Այնուհետև դրանից անմիջապես հետո Ռուբեն Ռուբինյանին, Հրանդին հիմնադրամը, Թուրքիայում գործող, հրավիրում է Թուրքիայի Սաբանջե համալսարանում ուսումնասիրություն կատարելու։ Ինչ է իրենից ներկայացնում Սաբանջե համալսարանը։ Սաբանջե համալսարանի հիմնադիրը թուրք հայտնի ազգայնամոլ հակահայ հայատյաց գործարար Հաջի Օմերն է, որը 1934 թվականին փոխել է իր ազգանունը, Օմերից դարձել է Սաբանջը։ Սաբանջը, այս բառը, որ թուրքերենից թարգմանաբար նշանակում է հերկող, գութան անող, վարող, 1934 թվականին Քեմալ Աթաթուրքը կոչ է անում թուրք գործարարներին գնալ եւ ամբողջությամբ տիրանալ հայերի թողած ունեցվածքին։ Իսկ հայերը այդ ժամանակ դեռևս ինչ որ չափով տիրապետում էին Կիլիկիայում ունեցվածքի տարբեր չափաբաժինների, Ադանայում եւ այլն եւ այլն, եւ սկսվեց հայերի զանգվածային տեղահանում նաեւ Կիլիկիայից։ Ֆրանսիական զորքերը հեռացել էին Կիլիկիայից, արևմտյան Հայաստանը ամբողջությամբ թուրքերն արդեն յուրացրել էին, ցեղասպանություն եւ այլն եւ այլն։ Հիմա մնացել էր երկու հատված, որտեղ շատ հայեր կային։ Մեկը Կիլիկյան էր, մյուսը Ծոպքը, կամ այլ կերպ ասած Դերսիմի տարածաշրջանը։ 1934 թվականին Կիլիկյան ամբողջությամբ հայաթափվեց, 38 թվականին եղան Դերսիմի ջարդերը, որտեղ եւս հայերին բավական մեծ կոտորածների ենթարկեցին։ Հիմա 1934 թվականին Քեմալ Աթաթուրքի հորդորով թուրք երիտասարդ հակահայ հայատյաց գործարար Հաջը Օմերը փոխեց իր ազգանունը, Օմերից դարձավ Սաբանջը, Հաջը Սաբանջն, գնաց եւ սկսեց տիրանալ Ադանայի հայկական ունեցվածքին։ 100 միլիարդ դոլարի ունեցվածք դիզեց Հաջը Սաբանջն տիրանալով հայերի ունեցվածքին։ Պատկերացնում եք ինչ թվի մասին է խոսքը։ Այսօր համաշխարային մակարդակով օրինակ մեկը ունենում է 5-6 միլիարդ դոլար, սարկում են մեծ, այսպես գործարար։ Ռուսաստանում խոշորագույն գործարարները ունենում են 10-15 միլիարդ։ Պատկերացրեք, որ 100 միլիարդ դոլար հայերից խլել է Հաջը Սաբանջն։ Եվ հետագա տարիներին, տասնամյակների ընթացքում այս մարդը եւ նրա զավակները, նրա ամբողջ այդ Սաբանջը Holding ընկերությունը զբաղվել է հայատյաց քարոշչությամբ, ապացուցել է տարբեր տեղերում ճակերտների մեջ իհարկե, որ ցեղասպանություն չի եղել, գիտաշողովներ է կազմակերպել եւ այլն, զբաղվել է նաեւ գիտական գործունեությամբ։ Նույն Սաբանջը Holding-ի ստեղծած քարոշչության հետևանք է նաեւ համշենահայերի դեմ ուղված քարոշչությունը, երբ, գիտեք, համշենում ապրում են 700,000-ից ավելի հայեր, եւ այդ Սաբանջը Holding-ի ստեղծած կեղծ քարոշչության հետևանքով այնտեղ տարածել են մի այսպիսի թեզ, թե համշենահայերը, այդ 700,000 հայերը, ովքեր ապրում են Սևծովի հարավային ափերին, Հոպայում եւ մնացած վայրերում, դրանք իրականում ոչ թե հայեր են, որ խոսում են համշենահայերենով, հայկական բարբարով, իդեպ նաեւ այսօր
դրանք ոչ թե հայեր են, այլ օղուզական ցեղերի հետնորդներ են, իսկ նրանց խոսակցական լեզուն դա օղուզական լեզու է։ Եվ սա նույնպես Սաբանջը հիմնադրամի, Սաբանջը հոլդինգի քարոշչության հետևանք է։ 1994 թվականին Թուրքիայում Ստամբուլում ստեղծվում է Սաբանջը համալսարանը, որը իր ամբողջ գործունեությունը իրականացնում է հակահայ քարոշչության նպատակներով եւ ոչ միայն հակահայ, ընդհանրապես թուրքականության քարոշչությամբ է զբաղվում։ Եվ տարբեր գիտաժողովներ են կազմակերպում, այդ թվում չեն խուսափում հայոց ցեղասպանության մասին խոսելուց, բայց խոսում են ի վերջո գալիս հանգում են այն ենթադրության կամ եզրակացության, որ այսպես ասենք, իբրև թե ցեղասպանություն չի եղել։ Եվ ահա, 2017 թվականին այդ համալսարանում գնում է հետազոտություն անելու ոչ ավել, ոչ պակաս Նիկոլ Փաշինյանի աջ ձեռք համարվող Ռուբեն Ռուբինյանը թուրքական փողերով։ Եվ մեկ տարի մնում է այնտեղ, մեկ տարուց մի քիչ պակաս, 2018 թվականի մարտի 31-ին, երբ սկսվում է Նիկոլ Փաշինյանի քայլարշավը, հիմնվելով Քեմալ Քılıçdaroğlu-ի լավագույն փորձի վրա, Ռուբեն Ռուբինյանը վերադառնում է Հայաստան եւ միանում է հայկական Քեմալ Քılıçdaroğlu-ին, Նիկոլ Փաշինյանին։ Եվ միասին քայլում են արդեն ապրիլի 13-ից, երբ սկսվում է Երևանյան այդ միտինգների շարքը, փողոց փակել եւ այլն, ակտիվ մասնակցում է այդ ամեն ինչին, ապրիլի 23-ի Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո էլ արդեն, երբ ստանձնում են նրանք, վերցնում են իշխանությունը, մասնակցում է իշխանության ձևավորմանը, սկզբում դառնում է արտաքին գործերի փոխնախարար։ 18 թվականի վերջերին ինձ առաջարկեցին հանդիպել այդ տղայի հետ, իբրև թե որ արտգործնախարարի տեղակալ է, հանդիպենք, որոշ համագործակցություն եւ այլն, ես չմերժեցի հանդիպումը։ Պատկերացրեք, տարժական գիտելիքներ չունի դիվանագիտությունից, 18 թվականի, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր, նոյեմբեր, չեմ հստակ չեմ հիշում, տարժական գիտելիքներ չունի դիվանագիտությունից, ավարտելով Երևանի Պետական Համալսարանի Քաղաքագիտության ֆակուլտետը, տարժական գիտելիքներ չունի քաղաքագիտությունից եւ դիվանագիտությունից։ Օրինակ, ես առաջարկում եմ, որ պետք է հանրային դիվանագիտության ոլորտում մեծ աշխատանք տանել Թուրքիայի դեմ, Ադրբեջանի դեմ, ընդհանուր առմամբ, ասում եմ, ի՞նչ է հանրային դիվանագիտությունը։ Ասում եմ, ժողովրդական դիվանագիտություն, ասում եմ, դա ի՞նչ է։ Ասում եմ, լավ, միջազգային տերմինաբանությամբ soft diplomacy կամ soft power, էլի չի հասկանում։ Հասկանում եմ, որ դատարկ է այս առումով որևէ ինֆորմացիայի չի տիրապետում։ Եվ ուղղակի անիմաստ եմ համարում, դա առաջին կուրսեցու գիտելիք է, ոչ թե օրինակ ֆակուլտետն ավարտած, միջազգային բուհերում սովորած երիտասարդի գիտելիքներ։ Հիմա այս ամեն ինչից հետո, երբ այս մարդուն ուղարկում են հայ-թուրքական այսպես կոչված խաղաղության հարաբերությունների կարգավորման հանձնաժողովում որպես Հայաստանի ներկայացուցիչ, ինձ մոտ փաստարկված կասկածներ են առաջ գալիս, մարդ, որը չունի գիտելիքներ, ես հատուկ շեշտեցի։ Եթե դու ունես գիտելիքներ, դու կարող ես գոնե ինքնապաշտպանական որոշակի գործառույթներ իրականացնել, բայց եթե մարդը չունի գիտելիքներ, մարդը անմեղսունակ է, այլ կերպ ասած, որովհետև տգիտությունն է, որ քանդում է յուրաքանչյուր երկրի հիմքերը։ Եթե մարդը տգետ է, այդ մարդուն այսպես կոչված վերբովկա անելը շատ հեշտ է, այդ մարդու վրա կարող են աշխատել յուրաքանչյուր երկրի հատուկ ծառայություններ, հանգիստ կարող են այդ մարդուն ուղղակի համոզել, այդ մարդը ինքն էլ չհասկանա, որ ինքը դառնում է գործակալ։ Հենց ազդեցության գործակալ տերմին, հենց դա էլ նշանակում է, այսինքն երբ որ մարդը ենթարկվում է ազդեցության, հատուկ ծառայությունները նրան ենթարկում են իրենց ազդեցության, այդ երևույթը դեռևս 20-րդ դարի կեսերին, 50-ականներից սկիզբ առավ, երբ Միացյալ Նահանգների եւ Խորհրդային Միության հատուկ ծառայությունները աշխատում էին միմյանց երկրների քաղաքացիների, լրագրողների, հասարակական քաղաքական գործիչների, դիվանագետների վրա եւ նրանց ենթարկում էին իրենց ազդեցության, դարձնելով ազդեցության գործակալ։ Սա է, հիմա Ռուբեն Ռուբինյանը ազդեցության գործակալ է թե ոչ, դա կարող է հստակ փաստել, ապացուցել, իմանալ ազգային անվտանգության ծառայությունը։ Մենք կարող ենք եզրակացություններ անել ելնելով փաստերից։ Ես կարծում եմ, իմ կարծիքով, այո, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ելնելով փաստերից, այո, Ռուբեն Ռուբինյանը ազդեցության գործակալ է։ Ես կարող եմ դա նաև իր դեմ դիմաց ասել, փաստերը դնելով սեղանին։ Նրա գործունեությունը, նրա թուրքամետ հայտարարությունը,
Դե հա ասում էր, գիտեք, բազմիցս ինձ տարբեր լրատվամիջոցներից առաջարկել են, թե դեմ չես արդյոք ԿՊ-ի որևէ ներկայացուցիչի, իհարկե իրենից որևէ բան ներկայացնող ներկայացուցիչի, ես ճիճուներին նկատի չունեմ, ասենք որևէ բարձր պաշտոնյայի հետ ԿՊ-ից հրապարակային ուղիղ եթերում բանավեճի մեջ մտնել։ Ես պատրաստակամություն եմ հայտնել ոչ թե մեկի, այլ 3-4-ի հետ միաժամանակ։ Եվ նրանց օրինակ ազգային ժողովի խմբակցության լրատվական այդ կոորդինատորները հստակ ասել են, որ ոչ, մենք չենք կարող Նաիրի Հոխիկյանի հետ լինի 3-4-ով մտնել հրապարակային ուղիղ եթերում բանավեճի մեջ։ Որովհետև գիտեմ, որ ես խոսում եմ փաստերով, որովհետև գիտեմ, որ ես հստակ ինչ խոսում եմ, իմ տված ինֆորմացիան փաստ է, եւ ես անկեղծ եմ։ Այն, որ ինձ փորձում են կապել այս կամ այն քաղաքական գործչի հետ, մի օր սարկում են ռուսամետ, մյուս օրը սարկում են քոչարյանական, մեկ այլ օրը սարկում են Սերժ Սարգսյանական, չգիտեմ, տարբեր, մի ուրիշ օրը ամերիկամետ, այսինքն սա խոսում են նրանց նրա մասին, որ այս մարդի, ԿՊ-ի այս հանցավոր կազմը ինքը ուղղակի չգիտի ինչ անի, ինչպես պատասխանի փաստերով հստակ փաստարկված մեղադրանքներին։ Սա է խնդիրը։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ հանրությանը անընդհատ նոր փաստերով ապացուցել այլևս կարիք չկա, որտեղ հանրությունն ինքն էլ գիտի, որ ինչպիսի ավազակախումբ են սրանք։ Խաչատուր Սուրքիասյանը 3 ազգային ժողովում 38 ժողովը բացատրում է, թե ինչ դա պայմաններում են ապրում Թուրքիայում ցտյալ հայերով, ինչ աշխատում են դե, ու ինքն ներկայացումներով լավ են կապիտալ են։ Բացատրում է, թե ինչ լավ լինելու է սա, եթե սկսենք առաջնորդել Թուրքերին, հարևանները պետք է սկսենք հարգել, հասկացան, որ իր նախկիններին մորթել են, մեզանից յուրաքանչյուրը հաստատ գոնե նրանցից մեկը մի թուրքի ձեռքով մորթվել է, մենք չենք կարող նույն ապագան կտակել մեր զավակների, հարգենք և սկսենք առաջնորդել։ Տեսեք, ասցիկ 38 րոպե Խաչատուր Սուրքիասյանը ազգային ժողովում քարոզում էր, հա, Թուրքիա։ Իսկ ինձ 2021 թվականի հունվարի 25-ին 2 ժամ 37 րոպե էր այդ նույնը քարոզում։ 2 ժամ 37 րոպե իր աշխատասենյակում համոզում էր, որ Թուրքերի հետ պետք է բարեկամություն անել, որ իրենք այդ մասին վաղուց էին մտածում, դեռևս մինչև պատերազմը եւ այլն եւ այլն։ Ես իհարկե շատ չեմ մանրամասնի Խաչատուր Սուրքիասյանի հետ իմ խոսակցությունը, որովհետեւ այնպիսի բաներ, ինչ որ նա է ասել, եթե ես մանրամասն ասեմ, դա համազգային շոկ կարող է առաջացնել, նոր շոկ, բայց նաեւ նոր գործընթացների սկիզբ կարող է դնել եւ այլն։ Ես պարզապես ինչու չեմ ասում շատ մանրամասներ, ելնելով մեկ պարզ բանից։ Ինձ ասելու են ապացուցիր։ Իսկ եթե դու չունես ձայնագրություն, եթե դու չունես հստակ փաստեր, որ եղել է այդպիսի խոսակցություն, հիմա ասել, հետո պիտի փորձես ապացուցել, չունենալով բացի քո անձնապես տեսածն ու լսածը չես կարող ապացուցել։ Հետևաբար ես այդ մասին կխոսեմ, օրինակ, եթե ժամանակը գա, սկսվի, ասենք, Խաչատուր Սուրքիասյանի կամ ԿՊ-ի դատավարությունը, այն ժամանակ ես կխոսեմ։ Հիմա եթե հիմա չխոսեք, այդ օրը սարերի հետևում է իրա։ Տեսեք, այս մարդկանց պետք են առիթներ, որպեսի կարողանան չեզոքացնել իրենց դեմ խոսողներին։ Ես խոսում եմ այն, ինչի մասին ունեմ փաստ։ Հիմա ես ասում եմ փաստ։ Խաչատուր Սուրքիասյանը 2021 թվականի հունվարի 25-ին ինձ համոզում էր, որ Թուրքիայի հետ պետք է կոոպերացիաներ ստեղծել։ Այսինքն, այո, նույն բանը, ինչ որ ազգային ժողովում էր ասում։ Իսկ ով է ասել, որ մենք պետք է Թուրքիայի հետ հավերժ թշնամի լինենք։ Ես էլ չեմ ասում, որ պիտի հավերժ թշնամի լինենք, բայց որպեսզի դու կարողանաս թշնամությունից ազատվել, այդ թշնամությունից ազատվելու ցանկությունը պիտի երկու ստեք լինի։ Ընդհանրապես 1 տարի առաջ այդ նույն Թուրքիան օգտագործել է բայրակթարներ, օգտագործել է տարբեր տեսակի զենքեր, այդ բայրակթարները օգտագործվել են Կարս քաղաքից, այն նույն Կարս քաղաքից, որի մասին այդպես ջերմեռանդորեն խոսում են ԿՊ-յականները, բացել սահման Կարսից գան եւ այլն եւ այլն։ Այսինքն, քո խաղաղությունը պիտի լինի անկեղծ եւ իրական։ Թուրքիան անկեղծ եւ իրական խաղաղության չի ձգտում, Թուրքիան ձգտում է
էքսպանսիայի ենթարկել քո երկիրը։ Խաչատուր Սուքիասյանը որպես գործարար կներեք թքած ունի այդ էքսպանսիայի վրա։ Խաչատուր Սուքիասյանին հետաքրում են Հայաստան մտնող մտնելիք փողերը։ Ինչքան շատ փող, այնքան լավ։ Ի վերջո օլիգարխների մտածողությունն է, չէ՞, ասում են օլիգարխները հայրենիք չունեն։ Ինձ էլ էր առաջարկում, արի համագործակցենք, դու մեծ լսարան ունես, դու մեզ կոգնես, հնարավոր է շուտով ընտրություններ լինեն, դու մեծ հաջողությունների կհասնես մեզ հետ։ Եվ երբ ստացավ բացասական պատասխան, հանկարծ ես դարձա Քոչարյանական։ Այդ ինչպես էի ես Քոչարյանական, եթե ինձ հրավիրում էին համագործակցության։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Հիմա Խաչատուր Սուքիասյանը, երբ ասում է, որ արևմտյան Հայաստանում ապրող ծպտյալ հայերը լավ են ապրում, դա խոսում է այն մասին, որ Խաչատուր Սուքիասյանը կամ տեղեկություն չունի արևմտյան Հայաստանի մասին, կամ խափում է հայ ժողովրդին։ Նախ արևմտյան Հայաստանում ես եմ իր հետ խոսակցության ժամանակ իրեն հստակ փաստերով ասել, թե արևմտյան Հայաստանում ինչքան հայ է ապրում և ինչպես է ապրում։ Ապրում են բավական վատ։ Թուրքիայի արևելյան շրջանները, այսինքն Դերսիմից դեպի արևելք, չիմացողների համար ասեմ, Մուշ, Սասուն, Դիարբեքիր, Կարս, Ալաշկեր, սա մեզնից բոլորի յուրաքանչյուրի նախահայրենիքն է, այսինքն այնտեղ, որտեղ մեր պապերը, տատերը, մեր նախնիներն են ծնվել և ենթարկվել են ցեղասպանության։ Կարս, Իգդիր, այս բոլոր բնակավայրերում մարդիկ ապրում են չքավորության մեջ, բացարձակ չքավորության։ Այնտեղ չեն կատարվում ներդրումներ։ Միակ բանը, որ Թուրքիայի արևելյան շրջաններում իրականացվում է ներդրումների տեսքով, դա ճանապարհ կառուցելն է։ Բավական լավ ճանապարհներ են կառուցվում։ Այո, կառուցվում են, որովհետև Թուրքիան ճանապարհները դիտարկում է որպես տնտեսական զարգացման նախադրյալ, և ճիշտ է անում։ Մենք էլ պիտի այդպես անենք։ Բայց որ ասեն գործարաններ են կառուցում, այս են անում, այն են անում, դա սուտ է։ Թուրքիայում տնտեսական կոլապս է, Թուրքիայում մարդիկ չեն աշխատում, հատկապես արևելյան շրջանների մասին է խոսքը, ոչ թե Ստամբուլ, Անկարա և այլն։ Արևմտյան Հայաստանի տարածքում, ինչպես նշեցի բնակավայրերը, չկա աշխատանքի հնարավորություն, ընդհանուր առմամբ գործազրկությունը։ Եվ այս պայմաններում ասել, թե մարդիկ լավ են ապրում և նրանք այստեղ կգան ներդրումներ կանեն, դա ընդամենը տնտեսագիտական և քաղաքագիտական տեղեկություն է։ Կամ մարդը լավ է տիրապետում այդ տեղեկություններին, պարզապես ուզում է մոլորության մեջ գցել հայ ժողովրդին։ Խաչատուր Սուքիասյանի մեկ ուրիշ խոսքը, որ նրանք կգան այստեղ կբուժվեն, հնարավոր է կգան այստեղ կբուժվեն, որովհետև նրանց մոտ, դա իդեպ խոսում է այն մասին, որ իմ ասած նախորդ խոսքը, որ եթե տնտեսությունը լավն է, պիտի լինի նաև առողջապահություն, պիտի լինեն հիվանդանոցներ, չկան։ Այո, հնարավոր է գան այստեղ բուժվեն, իսկ արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է, երբ օրինակ Երևանում մի քանի 100 պարսիկ է տոնական իրենց համար բայրամի օրերին և այլն գալիս լցվում են Երևան, այսպես մենք դժգոհում ենք, ասում ենք եկան, գրավեցին Երևանը և այլն, իսկ պատրաստ է արդյոք հայ ժողովուրդը նույն կերպ դիմավորել թուրքերին, այն թուրքերին, որոնք պիտի գան այստեղ, գնան Տիտերնակաբերդում ծաղրեն մեր զոհերի հիշատակը, գնան Եռաբլուրում ծաղրեն մեր զոհերի հիշատակը, պատրաստ է արդյոք հայ ժողովուրդը։ Ես գիտեմ, որ Խաչատուր Սուքիասյանը կամ նրա նմանները պատրաստ են դրան, նորմալ են վերաբերվում, բայց հայ ժողովուրդը պատրաստ են արդյոք, պատրաստ է ազգը արդյոք դա հանդուրժել։ Վստահեմ, ոչ։ Հետևաբար, պարզապես այն, ինչ որ ասել է Խաչատուր Սուքիասյանը, ասել է տնտեսագետի, չասեմ տնտեսագետի, բիզնեսմենի, օլիգարխի տեսակետից, այո, իրեն հարմար է, ինքը նորմալ է վերաբերվում դրան, բայց մեկ ուրիշ բան, արդյոք հայ գյուղացին, ով Արարատյան դաշտում է մի կերպ իր ունեցվածքը ստեղծում, այնտեղ 90 կիլոմետր երկարությամբ այդ և լայնությամբ այդ հողատարածությունը, որը կերակրում է մեր ամբողջ, գրեթե ամբողջ հանրապետությունը, արդյոք պատրաստ է հայ գյուղացին մոտ 450 միլիոն դոլարով վաճառել իր ունեցվածքը։ Ըստ թուրքական հաշվարկների, Արարատյան դաշտի հողատարածությունների, բերքատու հողատարածությունների միջին շուկայական արժեքը 450-ից 500 միլիոն դոլար է, այսինքն կես միլիարդ դոլար էլ չի անցնում։
Թուրքերի համար պետական մակարդակով կես միլիարդ դոլար ծախսել եւ Հայաստանի գյուղատնտեսությունն իր ձեռքը վերցնել բացարձակ խնդիր չի, հավատացեք։ Պատրաստ է արդյոք հայ գյուղացին դիմակայել դրան։ Իսկ որ ցահման բացելուց հետո թուրքական լոլիկը, թուրքական վարունգը, թուրքական ապրանքները հորդաներով կլցվեն այստեղ եւ ոչնչացնեն մեր գյուղատնտեսությունը։ Ահա զանգում են, թե ինչ արագությամբ են այդ ամենը Հայաստանից նոր եւ հայ գյուղացին Դե տեսեք, նույն Խաչատուր Սուքյասյանը դեռևս 21 թվականին Հանրային հեռուստատեսության Պետրոս Ղազարյանի եթերում շատ պարզ ասաց, որ պետք է, իսկ ով է ասել, որ հայ բնակիչը պիտի զբաղվի բիզնեսով, պիտի ինքը սեփականատեր լինի, կարող է կոոպերացիայի մաս լինել, աշխատող լինել եւ այլն եւ այլն։ Այսինքն սա նորմալ են, սրան նորմալ են վերաբերվում այս մարդիկ։ Եվ ըստ էջան այս քարոզի ազդեցությունը որն է լինելու բարմունքյան ինչպես հասկացնել իվերչոր մարդկանց որովհետեւ տեսեք հիմա քարոզողը արտոնոֆիկա հաշիվությունն է բայց ամենաբարձր մակարդակում եւ նույնը իրականացում են այս քարոզը ինչպես իվերչը հասկացնել մարդկանց որ ոչ աչքար նախին թուրք ներկա թուրք ապագայի թուրքը թուրք է թուրքի նպատակը քեզ ոչնչացնելու բնակիչներն է Եվ ինքը հստակ է, ինքը իրականացնել է դա Ալիևի ձեռամբ, թե իր գործունեության ժամանակ ցույց կտա, Ալիևն է շարունակում հայտարարություններ անել, ըստ էության երրորդ պատերազմը սպառնում է։ Չէ, որ երրորդ պատերազմ լինելու է, այդ հաստատ է, այստեղ կասկածից վեր է։ Որ հայ-թուրքական բարեկամություն չի լինելու, դա եւս հաստատ է, որովհետեւ եթե երրորդ պատերազմ եղավ, իսկ երրորդ պատերազմն պայման կլինի առաջիկա 3-4 տարիների ընթացքում, դա հաստատ։ Որ երրորդ պատերազմ եղավ Թուրքիան Հա, բայց հիմա չի լինի։ Հիմա դա չի լինի, կասկածում եմ, դա 23, 24, 25 թվականներին, առավել հավանական է 24-ի վերջ 25, բայց այդ մասին չէ որ խոսում ենք։ Երրորդ պատերազմ որ եղավ, պարզ է, չէ՞, որ Թուրքիան քո հետ բարեկամություն չի անի, ոչ էլ սիրախաղով կզբաղվի։ Հա, կարող է այսօրվա իշխանությունը ցանկանա լինել Թուրքիայի սիրուհին, բայց Թուրքիան կցանկանա արդյոք լինել այսօրվա իշխանության սիրեկանը, դա հարցի մյուս կողմն է։ Հիմա այսինքն փաստ է, որ հայ-թուրքական բարեկամություն չի լինի, բայց ինչ ենք մենք կորցնելու մինչև այդ ամենը չլինելը, դա հսկայական կորուստ կարող է լինել։ Ես կարծում եմ, որ ինչ պիտի անենք մենք, նախ փորձագիտական դաշտը պիտի շատ ավելի ակտիվ աշխատի, բայց բացի դրանից ցավոք սրտի մեր ընդդիմության աշխատանքը ես գնահատում եմ մինուս անվերջություն։ Ընդդիմությունը ոչինչ չի անում, գործնական քայլեր չի անում։ Ես կարծում եմ, որ ընդդիմության լինի դա նախկին իշխանություններից կազմված ընդդիմություն, լինի ընդհանրապես երբևէ իշխանության մեջ չեղած ընդդիմություն։ Ի վերջո հո ընդդիմությունը միայն Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը չեն։ Ընդդիմության մեջ կան նաեւ մարդիկ, որոնք երբևէ իշխանության մեջ չեն եղել, եւ մարդիկ, մաքուր մարդիկ, անկեղծ մարդիկ, ազնիվ մարդիկ, պետք է խոսել ժողովրդի հետ։ Ժողովուրդը ուզում է խոսել։ Այդ թվում Եվ նաև, եթե հստակ հարց եմ տալիս, եթե Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը համարում են, որ իրենք անմեղ են, ապա պիտի խոսեն հանրության հետ։ Պիտի շատ պարզ, հստակ խոսեն։ Հանրության հետ պիտի խոսեն բոլոր այն քաղաքական գործիչները, ովքեր իրենց առաջ նպատակ են դրել փրկել Հայաստանը։ Այլապես, եթե չեն խոսում, եթե ազնվորեն չեն խոսում, եթե պարբերաբար չեն դիմում հանրությանը, ապա նպատակները եւս ազնիվ չեն։ Ես հստակ կոչ եմ անում, արել եմ եւ նորից կոչ եմ անում։ Պետք է խոսել հայ ժողովրդի հետ։ Հայ ժողովուրդը սպասում է ազգային ընդդիմության խոսքին, ազնիվ խոսքին։ Որովհետեւ հայ ժողովուրդը մի կողմից տեսնում է երկիրը քանդող Նիկոլ Փաշինյան, մյուս կողմից չի տեսնում երկրի համար պայքարող ընդդիմություն։ Միշտ մարդիկ հարց են տալիս. Լավ, դուրս եկանք փողոց, այս իշխանությունից ազատվեցինք։ Բա ով է գալու։ Այդա չեն տեսնում։ Սա է խնդիրը։ Ձեր նշած գործողությունները կարծում եմ հենց դրանք պետք է լինեն, որ պետք է պարզապես քայլեր անել։ Պետք է հասարակության հետ, հանրության հետ պետք է խոսել։ Թրկացումը միանշանակ է, անխուսափելի է, եւ եթե ընդհանուր ազգային համախմբում չլինի,
եթե մի կողմ չդնեն քաղաքական ուժերն իրենց ամբիցիաները եւ հանուն ազգայինի չզոհաբերեն իրենց անձնականը, սեփականը, ապա բոլորին է սպառնում թրքացում, բոլորին։ Շնորհակալ եմ, պարոն Հովկյան։ Շնորհակալ եմ։ Շատ մանրամասն բացատրեցիք Նույնիսկ նա կարող է եւ իմացած էլ չլինի, որ նա դրա համար է օգտագործվում։ Մարդը կարող է չիմանալ, որ նա օգտագործվում է։ Ես փաստեր չունեմ, որ ուղարկել եմ, բայց նայելով գործողություններին, նայելով իրականությանը, ես կարող եմ ասել, որ նա իմանալով թե չիմանալով ծառայում է թուրքական շահերին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։